Բարև ձեզ, արմդելի եթերում հարցազրույցն է այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ ռազմական եւ քաղաքական գործիչ Գևորգ Գևորգյանին։ Պարոն Գևորգյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախորդին կայացավ Ռուսաստանի Հանրապետության արտգործնախարար եւ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արադ Միրզանի եւ Լավրովի հանդիպումը։ Հանդիպման ժամանակ Լավրովը ուշագրավ եւ մեզ համար բավականին ցավոտ հայտարարություն արեց, նա ասաց, որ ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան հրաժարվում են համագործակցել Ռուսաստանի հետ։ Շատ փորձագետներ ասացին, որ սա փորձ է արևմուտքի կողմից Ռուսաստանին նաև այս ձևաչափից դուրս թողնելու համար, այնինչ գաղտնիք չէ ոչ ոքի համար, որ թե Արցախում, թե Հայաստանի սահմանագծի որոշակի հատվածում հենց ռուսական զորախմբերն են հսկողություն իրականացնում։ Պարոն Գևորգյան, Ամերիկայի եւ Ֆրանսիայի այս դիրքորոշումը նշանակում է պրո-ադրբեջանական դիրքորոշում, թե այստեղ պարզապես շահն է խոսում եւ Ռուսաստանի հետ արճակատումը։ Դեք այդ ամենի մեջ մենք կարող ենք տեսնել ամեն ինչ համադրված եւ իրենց շահը եւ արճակատման խնդիրը Ռուսաստանի եւ Ուկրաինայի եւ Արևմուտքի եւ Ռուսաստանի։ Ընդհանուր առմամբ գիտեք, յուրաքանչյուր պետություն աշխատում է իր շահից ելնելով մյուս երկրի, երրորդ երկրի հետ բոլոր խնդիրների լուծման եւ դա պետք է մենք բոլորս հասկանանք, եթե մենք մեր ազգային նպատակը չունենք, մեր ազգային շահը չունենք, մեր պետական շահը, մեր շահը չունենք, մեզ դիտարկելու են բոլորը իրենց շահի մեջ, իրենց խնդիրներով։ Նա ինչ վերաբերում է բոլոր այդ հայտարարություններին, այդ եկեք հիշեք, որ այս Բրյուսելյան հանդիպումից մի քիչ առաջ, մի քանի օր առաջ, Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարը գնում է Բաքու, հանդիպում անդեղի պաշտպանության, Ադրբեջանի պաշտպանության նախարարի հետ, հետո նախագահի հետ, Իլհամ Ալիևի հետ, եւ արտգործնախարարի հետ։ Այո, հանդիպումներից հետո Հայաստանը ժամանում Մեծ Բրիտանիայի խորհրդարանական պատվիրակություն։ Ընդհանրապես մինչև սա նման պատվիրակություններ եղել են, բայց ուրիշ ֆորմատով։ Բարեկամական Մեծ Բրիտանիայի բարեկամ այդ պատվիրակությունը, բարեկամական խմբերի տեսքով, իսկ որպես արդեն խորհրդարանական ուժեր նման հանդիպումներ չի եղել, եւ սա առաջին դեպքն էր։ Ամենակարևորը, որ ստեղ նրանք գալիս են սրան այս Հայաստանի Հանրապետության խորհրդարանի հետ, ազգային ժողովի նախագահի, այսինքն բարձր մակարդակի վրա հանդիպումներից հետո մեկնում են Հայաստանի տարածքներ, հա, այդ թվում Կապան, այդ թվում Գորի, Սյունիքի մարզ, եւ հետո Սյունիքի մարզում, Գորիսում հանդիպում են ունենում, հրավիրում են Արցախի խորհրդարանի, ինչ որ որոշակի խորհրդարանի պատգամավորների Արցախի կողմից պաշտոնական, այսինքն իրենք գալիս են Գորիս, հանդիպում են ինչ որ հյուրանոցում, հյուրանոցային սենյակում, այսինքն դա պաշտոնական բնույթ չէր կրում, պարոն Գևորգյան, եկեք ես առաջինը ասում եմ, ուղիղ խորհուրդ տամ Արցախի պետական այրերին, որ այսուհետ, եթե իրենք ուզում են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը միջազգայինորեն ճանաչում ունենա, եւ իրենք մտածում են Արցախի մասին եւ Արցախը ոնց որ պետություն, պետականություն, ոնց որ ինքը միավոր ուզում են հանդես գան, երբեք ու երբեք այսուհետ պետք է թույլ չտան իրենց, որ պետությունից ինչ հանդիպում ուզմա տեղի ունենա, միջազգայինորեն, եթե միջազգայինորեն երրորդ պետության դաշտում է լինում հանդիպումը, նման բան պետք է տեղի ունենա, իրենք կարող են հրավիրեն նույն Մեծ Բրիտանիայի խորհրդարանական այդ խմբին Արցախ, Ստեփանակերտ, կամ նրանք կարող էին մեկնային նույն Մեծ Բրիտանիա, բայց ոչ թե հանդիպեին երրորդ, որովհետև Հայաստանը, քանի որ չի ճանաչել Արցախը եւ Արցախի ինքնորոշման իրավունքը, հա, Հայաստանը հանդիսանում է երրորդ գոտի, պետություն կամ երրորդ կողմ, այսպես ասենք, երրորդ կողմում հանդիպում ու գողտու հանդիպում, կոպիտ ասած, ասենք ինչ որ
անհասկանալի։ Սրանով իրենք նույնպես հարվածի տակ են դնում, եթե դիտավորյալ են դա արել, համագործակցված այսօրվա այս Հայաստանում քաղաքական այս ուժի հետ գործող, հա, դա շատ վատ է, հասկանալի է բոլորի համար, թող այդ փակագծերը յուրաքանչյուրը իր գլխի մեջ բացի։ Այսինքն հայկական կողմի համար ոչ մի նպաստապ, որ համաձայնություն կամ պայմանավորվածություն պետք չի սպասել։ Եթե չմտածված են արել, որտեվ ընդհանրապես այս 3.5 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության այսօրվա գործող իշխանությունը ցույց է տալիս, որ ինքը քաղաքական էլեմենտար այբուբենին ծանոթ չի, ընդհանրապես հեռու է քաղաքական այբուբենից։ Նենց որ թող Արցախի պետական այրերը այսուհետ շատ ուշադիր լինեն, որտեվ այս ամեն ինչը նույնպես նպաստում է Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգայնորեն ճանաչման սանդղակը իջեցնելու, էլ այսինքն հավանականությունները իջեցնելու, չի կարելի գնալ նման քայլերի եւ նման հանդիպումների։ Հետո դուք ուշադիր եղեք, որ մի մոռացեք, որ Մեծ Բրիտանիան, այո, ինքը բավականին մեծ British գազը, British Petroleum-ը, Petroleum-ը, այո, բավականին մեծ փաթեթ ունի, ու պատկերացրեք, որ Մեծ Բրիտանիան Բրյուսելի հանդիպումից առաջ գնացել են, արդեն այնտեղ պայմանավորվել են, դուք մի մտածեք, որ դա բխել է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահից, բնականաբար բխել է Ադրբեջանի, այսինքն Մեծ Բրիտանիայի շահից, արևմուտքի շահերից, որոնք գնացել են այնտեղ պայմանավորվել են, ես որպես Հայաստանի մտահոգ քաղաքական մարդ կարող եմ մտածել եւ թույլ տալ ինձ մտածել, որ այս բոլոր հանդիպումները մինչեւ Բրյուսել տեղի ունեցել նրա համար, որպեսզի այնտեղ նախապատրաստել են եւ Ադրբեջանին եւ եկել պարտադրել են այստեղ Հայաստանում, որպեսզի հայերը գնան Հայաստանի այսօրվա իշխանությունը գնա այդ խայտառակ պայմանավորվածություններին կատարման, իհարկե գործ, այսինքն դուք վստահ եք, որ ինչ-որ պայմանավորվածություններ են ձեռք բերվել բրիտանացիներ։ Դուք ինչ եք կարծում եք, Բրիտանիայի խորհրդարանը գալիս էր անիմաս, պարզապես գալիս էր բարեդրացիական հարաբերություններ կազմելու, բարեդրացիական հարաբերություններ ունենալու համար եւ ինչ-որ այդ մակարդակների, բնականաբար եղել են կոնկրետ պայմանավորվածություններ։ ԿՊ-ի հա մի խումբ անդամներ, պատգամավորներ, նաև Սյունիք էին մեկնել, Սյունիքի մարզպետի հետ քննարկում էր եղել, արդյոք սա պատահականություն է, թե կարծում եք այդ հանդիպման հենց այս ամեն ինչը մինչև Բրյուսել նախնական պայմանավորվածություններ են։ Այո։ Պարոն Գևորգյան, իսկ արևմտյան երկրների մասնավորապես նույն ԱՄՆ-ի ու Բրիտանիայի, հա, հետաքրքրվածությունը կոնկրետ Սյունիքով ինչով եք պայմանավորում, չէ՞ որ ադրբեջանականներ խոժում կա ոչ միայն Սյունիքի մարզում, այլև Գեղարքունիքի մարզում ունենք, Արարատի մարզում երասխիությամբ ադրբեջանի կողմից հրադադարի անընդհատ խախտումներն ու սադրանքները, Վայոց ծորում ունենք ադրբեջանցիների ներխուժման դրվագներ։ Առաջիերտեն մենք պետք է հիշենք, որ Հայաստանում ռուսական զորքը Ռուսաստանի 102-րդ ռազմաբազան սահմանն է ՆԱՏՕ-ի եւ մեր։ Իրենք պահում են ՆԱՏՕ-ի սահմանը։ Ամերիկան իր ամբողջ ՆԱՏՕ-ն բնականաբար անմիջական շահագրգռվածություն ունի այս տարածաշրջանում իր կենտրոնացնել իր ուժերը։ Թուրքիան մոռացեք, որ երբևիցե ՆԱՏՕ-ի դաշտից կարող է դուրս գա, եւ երբևիցե մոռացեք, որ Ադրբեջանը կարող է հրաժարվի Թուրքերից, որտեղ որ պայն Ադրբեջանը հրաժարվեց Թուրքերից, այդ ժամանակվանից Ադրբեջանը չի լինել։ Եվ վստահ եմ, որ այդ պլատֆորման կոնկրետ Հայաստանին չի թողելու խաղաղ և բարեկեցիկ ու արժանապատիվ կյանք հայ ժողովրդին։ Այսինքն խաղաղության պայմանագիրը ուղղակի սենտիմենտալ ինչ-որ երազանք է։ Խաղաղության պայմանագիրը Թուրքը երբեք չի հայ ժողովրդին, եթե հայը չպարտադրի խաղաղություն, եթե հայը չլինի ուժեղ, եթե Հայաստանի Հանրապետությունը չլինի ամուր դիրքերում, երբեք Թուրքը չի թույլ տա, որ հայը խաղաղ ապրի։
Պարոն Գևորգյան, իշխանությունը ակտիվ առաջ է տանում խաղաղության օրակարգը, ասում է պետք է ամեն ինչ անել, որ պատերազմը չլինի, Հայաստանի բանակի զորու չէ դիմակայել Ադրբեջանի բանակին, հատկապես 44-օրյա պատերազմից հետո մարդիկ էլ ասում են 5000 զովը հենք տվել, ավել չենք կարող, ես իմ երեխային չեմ ուղարկի Թուրքի դեմ գռվելու։ Եվ զուգահեռ Բրյուսելյան հանդիպումից առաջ ապրիլի 6-ին դիմությունը հանրահավաքի անցկացնում հայտարարում է, որ թույլ չենք տալու Ադրբեջանի խաղաղության պայմանագրի կնքում, հասնելու ենք նրան, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա իշխանությունից և երբեք թույլ չենք տալու Արցախը Ադրբեջանի կազմում։ Տեսեք, իշխանության աշխատանքը հասարակության վրա ամեն դեպքում տեսանելի է, որովհետև հասարակության մի ակտիվ զանգված կամ մի մեծ զանգված դեմ է պատերազմին, մարդիկ ասում են, ինչ ուզում են տվեք, միայն թե պատերազմ չլինի, արյուն չթափվի, չնայած դանդաղ արնահոսում ենք, հա։ Այս պարագայում ընդդիմությունը անում է ամեն ինչ, որպեսզի կարողանա հակակշիռ լինել իշխանության կողմից տարվող քաղաքականությանը, կարող է արդյոք հակակշիռ դառնալ իշխանությանը, թե ոչ, ունի արդյոք անհրաժեշտ ռեսուրսները, թե ամեն դեպքում կարծում եք, որ ընդդիմությունը այս պարագայում շատ ավելի կոմպրոմիսային քաղաքականություն է վարում իշխանության հետ։ Գիտեք, նայեք, սենց մի խնդիր կա Հայաստանի Հանրապետությանը սահմանադրության, երբ որ դուք ընտրում եք ինչ-որ մի քաղաքական ուժ, քաղաքական ուժերը ընտրություններից առաջ ներկայանում են ծրագրերով, և ծրագրերին հավանություն տալով ընտրում են ինչ-որ քաղաքական ուժի։ Եվ եթե այդ քաղաքական ուժը ստել է ընտրությունների ժամանակ, այսինքն այդ քարոզարշավների ժամանակ, և հետո գալիս է իշխանության և փոխում է իր մարտավարությունը փաստացի, ըստ մեր սահմանադրության հետքանշ չկա, և քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ստիպված է 4 տարի, 5 տարի ամենաքիչը գերի ընգնել այդ քաղաքական այդ իշխանության ձեռքը։ Եվ մի ճանապարհ կա փողոցային ընդվզման։ Հիմա որպեսզի այդ փողոցային ընդվզումը մաքսիմալ կառավարելի լինի, տարբեր ճանապարհներով են փորձում դա անել։ Հիմա մենք այսօր ցավոք ունենք մի իրավիճակ, որ 2020 թվականից նոյեմբերի 10-ից հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետականություն ինքը լուրջ հարցականի տակ է, կա արդյոք պետականություն, թե չկա։ Կարծում եմ դրա պատասխանը յուրաքանչյուր լսող, յուրաքանչյուր գիտակից մարդ հասկանում է։ Եվ 2020 թվականից նոյեմբերի 10-ից սկսած, կարծում եմ յուրաքանչյուր գիտակից մարդ հասկանում է, որ ոչ մեկ անգամ ունեցել ենք մենք բազմ հնարավորություններ իշխանությանը այս հեռացնելու։ Ինչն է խանգարել կամ ով է խանգարել։ Ինչն է խանգարել, այդ հարցերը պետք է ուղղել ընդդիմությանը, բայց կարծում եմ, որ ընդդիմությունը պետք է իր մարտավարությունը ոչ թե փոխի ոնց որ հիմա էր փոխել, այլ ընդհանրապես ստրատեգիան կոնկրետ փոխի, որովհետև իրենց բոլոր քայլերը մինչև առեսօր դեռ չեն նպաստել նրան, որ Նիկոլ Փաշինյանը իր խմբավորման հետ միասին գլուխները առնեն ու փախնեն։ Իսկ եթե նրանք չեն գլուխները առնում ու փախնում, ուրեմն մարտավարությունը սխալ է։ Մարտավարությունը պետք է փոխել, և փողոցը պետք է լինի, չլինի կառավարելի փողոցում, իրապես պետք է լինի ազգային ժողովրդական ցասում։ Ճիշտ եմ ես հասկանում, որ կառավարելի բողոքի ցույցերով ընդդիմությունը միգուցե չհասկանալով, բայց աջակցում է իշխող խմբակցությանը։ Գիտեք, ես չէի ուզի իմ քաղաքական գործընկերներին նման որակավորում տալ, որովհետև ինքս չեմ ուզում նման կերպ մտածել, բայց ես ուզում եմ, որ իմ քաղաքական գործընկերները, ընդդիմադիր գործընկերները, մեր այս ընդդիմադիր պայքարը հանուն Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի, մեր պետականության, ի վերջո մենք կարողանանք գանք հասնենք մեր հաղթական նպատակին, իրագործմանը։ Եվ եթե մենք բոլոր են քայլերը, որոնք սկսում են մեկը մյուսին հակասել, խանգարել, ու չենք հասնում ենք մեր նպատակին, հարկավոր է մարտավարությունը փոխել, ռազմավարությունը փոխել, պետք է հրաժարվել բոլոր այդ մեծ ամբիցիաներից, որ խնդիրը լինի հանուն Հայաստանի Հանրապետության, ոչ թե մեկը մյուսին դեմ կամ մեկը մյուսին հակառակ,
կամ ինչ-որ մարդիկ որոշեն, որ սենց պետք է լինի ու կարծում են տենց է, ճիշտ չէ, տենց ճիշտ չի, ճիշտը նաև, որ պետք է Հայաստանի Հանրապետությունը չհասներ այս վիճակին, ճիշտը նաև, որ երբեք ոչ մեկ պետք է չկարողանար խոսել, որ երրորդ հանրապետությունը արդեն վերջացած է, պետք է մտածել չորրորդ հանրապետությունը։ Բայց ունենք այդ իրավիճակը հիմա, պարոն Գևորգյան։ Գիտեք, իրավիճակը մի բան է, և մի ուրիշ բանը դրա մասին խոսելը և դա թույլ տալ, որ շրջանառվի։ Ի դեպ դրա մասին խոսել է այս Արմեն Սարգսյան նախագահան, որը պաղպաղակը վերջացավ, գնաց, մեկնեց, այ ինքն էր այս թեզը բերել, նույն էլի Վելիկաբրիտանիայից, Մեծ Բրիտանիայից ժամանած պարոնը։ Հայաստանի երրորդ հանրապետության մասին խոսել, որ դա ավարտվել է և անցնել չորրորդին, ինչ արեցիք երրորդին, որ մտածում եք անցնեք չորրորդին, ու ով ասել, որ սա վերջացել է, ով ասել, որ սրանով արդեն ամեն ինչ փակված է, և եթե այս տարիների ընթացքում մարտավարությունները ճիշտ էր, ուրեմն մենք պետք է սրան չհասնենք, եթե հասել ենք սրան, ուրեմն ամեն ինչ եղել է սխալ, ուրեմն բարի եղեք, փոխեք, բարի եղեք, լսեք, բարի եղեք, ընդունեք, բարի եղեք հանուն Հայաստանի Հանրապետության գործել։ Գիտեք, չկա ոչ մի ուրիշ նպատակ։ Հիմա, եթե մենք չենք փրկում Հայաստանի Հանրապետությունը, չենք փրկում ոչինչ, իսկ մեր պետականությունը հիմա կոնկրետ արդեն 1.5 տարի է, որ կոնկրետ մենք ունենք հարց, կա արդյոք Հայաստանի Հանրապետությունը ոնց որ պետականություն, թե արդեն իրապես ինքը շատ լուրջ խնդիր է, բայց մենք դեռ կարող ենք փրկենք, ես վստահ եմ, որ կարող ենք փրկենք։ Պարոն Գևորգյան, ինքներդ նշեցիք, որ սուբյեկտայնության անկում ունենք որպես պետություն, հետաքրքիր է, ինչ եք կարծում, Ռուսաստանին և Իրանին, հաշվի առնելով նաև Իրանից վերջին շրջանում եկող հայտարարությունները հարևան երկրների սահմանների անխախտելության մասին, այս պահի դրությամբ ձեռնտու է, որպեսզի Հայաստանը որոշակյորեն կարողանա իր սուբյեկտայնությունը պահպանել, հաշվի առնելով Ռուսաստանն արևմուտք, նաև Իրան արևմուտք քաղաքամարտությունը, չնայած այն բանին, որ վերջին շրջանում Իրան ԱՄՆ հարաբերությունների որոշակի կարգավորում է նկատվում։ Նայեք, մենք անընդհատ խոսում ենք տարբեր պետությունների, Իրանի, Ռուսաստանի, խոսում ենք, որ եթե Ռուսաստանում Ուկրաինայի հետ պատերազմը ավարտվի, Հայաստանում, Հայաստանի խնդիրը լուծվելու է, ինչպես ասում եմ, ոչ թե լուծվելու է, այլ շատ բաներ կապված են, մարդիկ սպասում են անհամբեր, որ Ուկրաինան պատերազմ ավարտվի։ Գիտեք, մենք հերիքը բոլորին առաջինը մեղավոր մանկանք, հետո հերիքը բոլորին վրա հույսներս դնենք, մենք պատրաստ ենք մեր պետականության համար պայքարելու ու պատրաստ ենք մեր պետականությունը փրկելու, թե չէ, մենք պատրաստ ենք Արցախը փրկելու, թե չէ, մենք պատրաստ ենք Արցախը ճանաչելու ինքներս, թե չէ, մենք պատրաստ ենք մեր ընդդիմադիր գործիչ գործընկերները կարող են բերեն հայեցակարգ, կարող են ստեղծեն փաթեթ, որով առաջարկեն ճանաչել Արցախի ինքնորոշման իրավունքը։ 5165 շարժումը կոչ է անում ճանաչել Արցախի անկախությունը։ Հասկանում եք, չէ՞, ես խոսում եմ այդ ամեն ինչի մասին, որովհետև իսկ ով է ասում, որ ենթադրենք Ռուսաստանը, եթե վաղը խնդիրը լուծեց Ուկրաինայի հետ, շատ լավ, ենթադրենք իր օգտին, շրջվելու է Հայաստանն, ասելու է, հայեր ջան, ձեր ցավը տանեմ, ի՞նչ եք ուզում ձեզ համար անենք։ Ի վերջո Ռուսաստանը իր շահիցը հանդես գալու, Պարսկաստանը իր շահիցը հանդես գալիս, Թուրքիան, Մեծ Բրիտանիան, Ամերիկան, Ֆրանսիան, իսկ մեր շահը որն է, մենք մեր շահից հանդես կարող ենք գանք։ Մենք ընդհանրապես պատկերացում ունենք, որ նա մեր ազգային շահը, պարոն Գևորգյան։ Այ հենց երբ որ, այ հենց տեղից է պետք սկսել, երբ որ մենք ունենանք մեր ազգային շահը, իսկ ինչ նշանակում ազգային պետություն, երբ որ խոսում ենք ազգային պետություն, ազգային պետությունը դա այն պետությունը, որը միայն ու միայն իր ազգային պետական շահիցը հանդես գալիս, իր համար առաջին է իր պետական և ազգային շահնա։ Մենք ունենք քաղաքական էլիտա, որը ձևակերպում կտա ազգային շահին ու որի հետևից հասարակությունը կգնա իշխանը։ Մենք ունենք քաղաքական անհատներ, մենք ունենք քաղաքական և մենք ունենք մտավորականություն, իրականում անհատներ, որոնք այդ ամենը արդեն թուղթ ու թամասիով դրված է, մենք ինքներս այդ ամենը ունենք, մենք ունենք մեր ազգային նպատակը որն է, մենք մեր ազգային ծրագիր ունենք, գիտեք, մենք այս 30 տարվա ընթացքում նույնիսկ Արցախի հարցում չունեցանք մեր ազգային կոնկրետ դիրքորոշումը,
մենք ունենք միացում, մենք ունենք վերա միավորում, մենք ունենք ինքնորոշման իրավունքի ճանաչում, մենք ամեն ինչ ունենք, ի վերջո մենք տենց էլ ոչինչ չհասկացանք, որն է մեզ համար առաջնային։ Ադրբեջանը կորցրեց, պատերազմը պարտվեց, բայց ամեն տեղ ասում էր, որ Արցախը, այսինքն Ղարաբաղը, պետք է լինի իրենց կազմում, շարունակում էին պնդել, իսկ մենք անընդհատ փոփոխում ենք, մեր քաղաքական մոտեցումները փոփոխվում էր, դրա համար այսօր հասարակությանը, երբ որ Եռագույն դրոշ և Արցախի դրոշ ես ասում, չեն հասկանում, որն է առաջնայինը, որը որից հետո է, այ բնարանը նորից են կրկնում, սկսում է ատարից, ոչ թե վերջի տարից, վերջի չեն գալիս, սկզբից են գալիս, մենք երբ որ փետրվարի 24-ին սկսեցինք համահայկական Եռագույն դրոշախոսությունը Սարդարապատ հուշահամալիրից, մեր նպատակը հետևյալն էր, որ փրկելով Հայաստանը, փրկում ենք Արցախը, և Արցախին կոչ անելով, ես փրկին կոչ անելով, որ նույնպես Եռագույն դրոշը բարձրացնելով, Արցախը, երբ որ բարձրացնում էր, ծածանում էր Եռագույն դրոշը, դրանով ինքը հայտ է ներկայացնում, որ ինքը ուզում է վերամիավորվի Հայաստանի հետ, հասկանում եք, դա շատ կարևոր է, դա ոչ թե Արցախին դեմ էր, իմ ամբողջ կենսագրությունը Արցախի հետ է կապված, իմ ամբողջ պատանեկությունից անցած ճանապարհը Արցախի երեք պատերազմների հետ է կապված, և այնքան ինչքան ես սիրում եմ Արցախը և Արցախը հայությանը, շատ քիչ մարդ կարող է այդքան հոգով սիրի, որտեղ դա իմ համարը 70-80% իմ կենսագրությունն է, բայց պետք է հասկանալ, որպեսզի փրկես Արցախը, պետք է սկզբից փրկես Հայաստանը, որտեղ այսօր պետականությունը Հայաստանը կործանում, Հայաստանը փրկելով մենք կարող ենք փրկենք Արցախը, Արցախը պետք է վերամիավորվի Հայաստանի հետ, Հայաստանը պետք է ճանաչի Արցախը, Արցախի անկախությունը, Արցախի անկախությունը, հասկանում եք, այս ամենը մեկը մյուսի հետ կապված է, այսինքն դուք ընդդիմությանը խորհուրդ եք տալիս առաջնային հարց բարձրացնել Արցախի անկախության ճանաչում, միացում այր Հայաստանին, այո, այո, ես նույնպես այդ խորհուրդը տալիս եմ, և ոչ միայն դա խորհուրդը, դա կարևորագույն այսօր խնդիրը, հարկավոր չի մեր հույսը դնենք ոչ Ռուսաստանի վրա, ոչ մյուսների վրա, ու հետո ընդհանրապես ես ինչ որ հիմա տեղի ունենում, Բրյուսելում ինչ տեղի ունեցավ ես այսօրվա իշխանության քայլերը, որը հաջորդ իրար հետևից հաջորդող ազգակործան և պետականակործան քայլերը, մենք դեռ չգիտենք քաղաքական օրենք սա ինչ ռումբա լինելու և ինչ ռումբա տրաքելու Հայաստանի այ ժողովրդի գլխին, պատերազմ նկատի ունեք, ես խոսում եմ ինչ ռումբա քաղաքական օրեն տրաքելու և դրանից բխող բնականաբար մնացած հետևանքները, այնպես որ չի կարելի այս ամենին մատերի արանքով նայել, չի կարելի հույսներս դնենք Ռուսաստանի կամ ինչ-որ ուրիշ պետությունների վրա, ոչ մեկ մեր շահը մեզանից շատ չի պահելու և մեր շահը մեզանից շատ չի տանելու, ու գիտեք արդեն ժամանակն է, որպեսզի մեր հասարակությունն էլ հասկանա, որ հերիքը արդեն պիտակավորումները, մենք ի վերջո երբ որ համացանցում կամ ընդհանրապես մարդկանց հետ խոսում ես, այդ չարությունը մտել է մեր բոլորի տները, չարությամբ դու սիրո գործ չես անի, երկիրը կառուցելը, երկիրը փրկելը, փրկության գործը դա սերը, դա նվիրում է, դա չես կարող այդ չարության բանես, այդ պիտակավորումներից մեկը մյուսին անվանարկելուց, այդ ամեն ինչից դուրս է պետք գալ, պետք է հասկանալ, որ ով հասկացել է, որ հիմա խնդիր ունի, այդ խնդիրը, ու այդ խնդիրը պետք է լուծվի, ուրեմն պետք է լուր ու մունջ անցնի այդ գործին, գիտեք պատմությունն էլ է ցույց տվել, որ անհատներն են, անհատներով է պատմությունը կերտվել, հա, ու ժողովուրդը եկել է անհատների հետևից, հարկավոր չի շատ բան մտածել, այդ անհատները ովքեր հասկանում են, եկեք բոլորով միասին գործենք, գործենք միասնական, գործենք հանուն Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի, և այսօր նույն սփյուրքը, սփյուրքն էլ է վիրավորված, նույն սփյուրքը պետք է հասկանա, որ վիրավորվելուց պետք է դուրս գա, այդ ես հասկանում եմ բոլոր այդ զգացմունքները, ինչ զգացմունքներ եմ ունեցել, ինչ կապեություններ եմ ունեցել, բայց այդ ամեն ինչի մեջ պետք է հասկանալ մի բան, անկախ ամեն ինչից մենք այսօր կորցնում ենք Հայաստանը, կորցնում ենք Հայաստանը, սփյուրքն էլ է կորում, և ընդհանրապես, երբ որ դրոշը, Արցախի դրոշն էլ են ջնջում,
Ժողովուրդ, այս ամեն ինչով, այս դաշտը, փողոցը կառավարվում է։ Դուք տեսնում եք, այս նույն ընթացքում Ամերիկան առաջարկ է անում, Թուրքիան իր գործն անում, Ադրբեջանը իր շարունակում է իր ագրեսիվ հրետորաբանությունը։ Հասարակությունը զբաղված է մեկը դրոշն է ներկում, մյուսը նայ անում, մյուսը նայ անում, մյուսը նայ չէ։ Սենց երկիր չենք փրկի, ժողովուրդ, սենց պետություն չենք փրկի, սենց Արցախ չենք փրկի, սենց Արցախի հայությանը չենք փրկի, սենց Հայաստանի Հանրապետություն չի լինի։ Ի վերջո այս ամեն ինչը պետք է գիտակցել ու վերջ դնել, թե գիտակցաբար եք անում այս ամենը, եթե չեք գիտակցում, գիտակցեք, որ սա բերում է կործանման։ Ձեր պայքարը մեկը մյուսի հետ է, թե ձեր պայքարը հանուն Հայաստանի Հանրապետությանը և փրկության, հայ ժողովրդի։ Ես նորից եմ ասում, նույն սփյուռքը, պետք է հասկանա, որ այդ նեղացած, վիրավորված, հիասթափված այդ աբալոճկայից պետք է դուրս գան։ Ու հասկանան, եթե կործրեցինք Հայաստանը, կործնում ենք ամեն ինչ, այդ թվում և իրենք են կորում որպես հայ, չի կարելի վիրավորվել նեղանալ մայր հայրենիքից, կամ գործող իշխանությունների պատճառով հիասթափվել, չկա տենց բան, պայքարեք, պայքարողներս կանք, եկեք միասին դառնանք ու պայքարենք հանուն մեր երկրի, և հավատացած եղեք, եթե մենք միասնական դառնանք, մենք հաշված օրերի ընթացքում 2-3 հայելով մենք արագ կհեռացնենք նրանց, ովքեր որոնց հայելերը չեն բխում հայ ժողովրդի և հայ ազգի, հայոց պետականության շահից։ Մենք պետք է ստեղծենք ազգային պետություն։ Դա է լինելու միակ հնարավոր երաշխավորը, որ այս տարածաշրջանում կարողանանք զսպող շապիկ լինի, զսպաշապիկ լինի և թուրքերի համար, որոնց պարտադրենք այդ ժամանակ խաղաղությունը, խաղաղ ապրելու իրավունքի համար մենք պետք է ունենանք պետականություն, ազգային պետականություն։ Եվ բոլոր գործերը և բոլոր քայլերը, քաղաքական բոլոր գործընթացները պետք է բխի մի միայն մեր պետական և ազգային շահից, առաջնայինը պետք է լինի մեր պետական և ազգային շահը, այլ ոչ թե որևէ երկրորդ կամ երրորդ պետություն։ Պարոն Գևորգյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հուսանք, որ սփյուռքից էլ ականջալուր կլինեն ձեր խորհրդին միավորվելու, վիրավորվածությունը մի կողմ դնելու, որովհետև մենք ևս շատ արձագանքներ ենք ստացել, որ սփյուռքի տարբեր համայնքներից, որ բավականին վիրավորված են։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր ռազմական և քաղաքական գործիչ Գևորգ Գևորգյանը, արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։